Ողջույն, սիրելիներս։ Հերթը հասավ սպիտակ գիլասին։ Իմ խոհանոցում բավականին շատ սպիտակ գիլաս ունեմ։ Նվեր եմ ստացել, իմ շատ սիրելի Զինան է նվիրել, մի արկղ։ Հիմա պետք է մի քիչ վերցնեմ կոմպոտի համար, մի քիչ չրի, մի քիչ էլ մուրաբայի։ Մուրաբայի համար նախատեսել եմ 3 կիլոգրամ։ Ահա, այսպիսի սարքով եմ կորիզները հանում, կշռած է 3 կիլոգրամ։ Ընդհանուր 3 կիլոգրամի համար օգտագործելու եմ 2 կիլոգրամ շաքարավազ։ Այսպես շերտ-շերտ լցնելու եմ, 2 կիլոգրամ շաքարավազը նույնպես շերտ-շերտ ավելացնեմ ու թողնեմ մնա։ Մի քիչ ժամանակի խնդիր ունեմ, կթողնեմ, արդեն շատ ուշ ժամ է, մոտավորապես գիշերվա 2-ն է, կթողնեմ, այսպես շաքարավազով կմնա, մի քիչ ջուրը դուրս կտա, առավոտյան կելնեմ, նոր կդնեմ կրակին եփվելու։ Հիմա արդեն առավոտ է, մի թեթև շարժեմ, տեսեք, բավականին ջուր է դուրս տվել, գիլասը ունի այդպիսի հատկություն, իրենից ջուր է դուրս տալիս, և դրա համար կամ չենք լցնում ընդհանրապես ջուր, կամ լցնում եմ մի 100 գրամի չափով, 3 կիլոգրամի համար։ Մեկ կիտրոն եմ կտրատել, կամ կարող եք կես թեյի գդալ կիտրոնի աղ լցնել, ավելացնել, այն գույնը շատ բացում է, պարզեցնում է, և այդ կորիզը հանած տեղերը, երբ որ մկվում են, այդ մկվածությունը անցնում է, այնպես որ եթե կնկատեք մկվում է, հոգ չէ, կիտրոնի աղը այն բացացնում է գույնը։ Հիմա դնելու եմ եփվի, 10 րոպե եփելուց հետո ես անջատելու եմ։ Կթողնեմ, կսարի մուրաբան, որպիսի հասկանամ օշարակը ինչքան ժամանակ պետք է եփվի։ Սա սարելուց հետո դրել եմ կրկին կրակին, սկսել է եռալը, ես 15 րոպե եռալուց հետո պետք է մի հատ ստուգեմ։ Այ այսպես օշարակից լցնում ենք ափսեի մեջ, մի քիչ թեքում ենք, պետք է շատ պինդ չլինի, թեպետ այդ ժամանակում չէլ հասցնի պնդի, այսպես դեռ տաք է, պետք է սարի նոր ստուգենք, մատով գիծենք քաշում, եթե գծերը չի միանում, ուրեմ պատրաստ է, իմ դեպքում դեռ չէր եփել, և երկրորդը պետք է նշանանեք, թե կուզ այ այսպես ամբողջ մուրաբայի երեսը փրփուրով պատվի, ամանի եզրերին մուրաբան պետք է չերևա, այդ դեպքում էլ պետք է հասկանաք, որ հաստատ եփված է։ Մուրաբան եփվեց, անջատում եմ և տակ-տակ լցնում եմ հենց բանկաները, տեսեք էստեղ ինչքան գեղեցիկ գույն ունի, հատիկներ կան, որ կորիզը արագ-արագ եմ հանել, մնացել է, ոչինչ, դա չի խանգարում, կարևորը տեսքն է և համը։ Տեսախցիկից այս կողմ գույնը մուք է երևում, բավականին արևեր ընկել հենց այս հատվածում, վարագույրի վրա մի հատ էլ սրբիչ եմ կախել խոհանոցային, որպիսի արևը չխանգարեր նկարելը, մի խոսքով ափսեի մեջ տեսակ ինչքան գեղեցիկ գույն ունի, ինքը ոսկե գույն է, այստեղ ամանի մեջ էլ է երևում, որ մուք չէ օշարակը։ Այսքանը, սիրելիներս, այս փրփուրը ես հենց բանկայի մեջ լցնում եմ, ընթացքում սառելու հետ մեկտեղ ինքը վերանում է, մուրաբայի մեջ կորում է։ 3 կիլոգրամ գիլասից և 2 կիլոգրամ շաքարավազից ստացվեց 2 կիլոգրամ մուրաբա։ Միշտ մայրս ասում էր, քանի կիլոգրամ շաքարավազ լցնես, այդքան մուրաբա կստացվի։ Դե մի քիչ էլ հնարավոր է հատիկների տարբերությունից մի փոքր ավել ստացվի, ոչ թե քիչ, որովհետև 3 կիլոգրամ էր կշռում գիլասը։ Մի խոսքով ստացվեց շատ համեղ մուրաբա, գեղեցիկ մուրաբա, որը ձմռանը մեզ օգնության կհասնի թեյերի ժամանակ։ Բոլորիս մաղթում եմ խաղաղ և ուրախ ձմեռ, իսկ ձեզանից շատ շնորհակալ եմ։